Բարև, հայեր ջան։ Ասեմ, որ իմ էջը տականքները դրել են սահմանափակման տակ։ Խոսքս ուղղված է պետական աշխատողներին։ Համատիրություններ, պետական աշխատողներ, դուք գիտեք, որ այդ պետական ձեզ որ տեղավորում են աշխատանքի, այնուհետև ձեզանից խլում են ձեր արժանապատվությունը, ինքնասիրությունը, ինքնությունը և ձեզ որպես մարդ, մարդու տեղ չեն դնում։ Դուք գիտեք դա։ Դե հիմա այդ որ աշխատում եք դուք, ձեր աշխատանքի դիմաց են ձեզ վարձատրում, ոչ թե ձեզ այդ տեղավորում են պետական աշխատանքի, որ ինչ ասեն գլուխներդ կզեք անեք, կամ սուս մնաք անարդարության նկատմամբ։ Մտ հասկացեք, դուք մարդ եք, թե ինչ եք, թե ինչ եք։ Ես շատ լուրջ բան եմ ասում ձեզ։ Եթե դուք մարդ եք, դուք պետք է վերաբերմունք ցուցաբերեք իրավիճակին, անարդարության նկատմամբ։ Հիմա կոչս ի՞նչ է, պետական աշխատողներ, դուք ձեզ դրել են ստրուկի տեղ, ձեզ պղծում այլասերում են։ Ուստի ասում են, սա անեք, նա անեք, նա անեք։ Այսինքն ձեզ որպես մարդ հաշվի չեն առնում։ Ուրեմն ընդվզեք, ընդվզեք և թույլ մի տվեք ձեզ պղծեն այլասերեն։ Ես առաջարկ ունեմ, առաջարկով եմ հանդես գալիս։ Եթե իմ գլխավորությամբ եղավ հաջողություն, հաղթանակ, միանշանակ բոլորը իրանց աշխատանքի դիմաց վարձատրվելու են ու ավելի շատ։ Դուք ավելի շատին եք արժանի։ Ավելի շատ։ Միշտ հիշեք, ձեզ ավելի քիչ են տալի, քան իրականում պետքա տան։ Ձեզ բոլորիդ խաբում են։ Ձեզնից խլում են ձեր ինքնասիրությունը, արժանապատվությունը։ Տարածեք։ Եթե ես եկա, եթե ես առաջնորդեցի պայքարը, լինելու է հաջողություն ու բոլորդ վարձատրվելու եք ավելի շատ։ Ձեզ խաբում ստում են պիղծ տականքները։ Ես պատրաստ եմ առաջնորդելու և հայ մարդուն տալու ազատություն, արժանապատվություն, վերականգնելու արժանապատվությունը և բարձրանալու է աշխատավարձը միանշանակ։ Ու Հայաստանում հայը պետք է ապրի արժանապատիվ, լավ, բարեկեցիկ,